Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանն այսօր խորհրդանում վստահեցրեց, զոհված կամ հաշմանդամություն ստացած զինծառայողների սոցիալական կարիքները հոգալու նպատակով ստեղծվելիք հիմնադրամը գործելու է թափանցիկ։ Աշխատող քաղաքացիներից ամենամիս հավաքված դրամական միջոցները օգտագործվելու են նպատակային։ Նախարարը տեղեկացրեց, հիմնադրամը ունենալու է էլեկտրոնային կայք, որտեղ իրական ժամանակում արտացոլվելու է, թե որքան գումար է հավաքվել և թե ով որքան գումար է ստացել։ Սա Սարգսյանի թույլ կտա ցանկացած մեկին վերահսկողություն իրականացնել հիմնադրամի նկատմամբ։ Նշենք, որ հիմնադրամը, որտեղ կկուտակվեն քաղաքացիներից հավաքված գումարները, կունենա հոգաբարձուների խորհուրդ, այն բաղկացած կլինի 9 անդամից, 3-ը կնշանակվեն կառավարության, 3-ը կենտրոնական բանկի կողմից, մյուս 3-ը լինելու են քաղաքացիական հասարակությունից, բայց ըստ նախագծի նրանց պետք է ընտրեն հոգաբարձուների խորհրդի արդեն իսկ նշանակված անդամները։ Պաշտպանության նախարարը սակայն ասաց, թե պատրաստ է փոփոխություններ կատարել նախագծում, և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները իրենք կարող են որոշել, թե ով ներկայացված լինի հոգաբարձուների խորհրդում։ Բացարձակ պարտադիր չի, որ այդ վերջի 3-ին ընտրեն առաջի 6-ը, մենք շատ հանգիստ կարող ենք օրենքի նախագծում անել համապատասխան փոփոխություն, և այդ 3-ին հասարակական կազմակերպությունները, քաղաքացիական հասարակությունը ընտրեն իրենց համար նախընտրելի ցանկացած այլ եղանակով։ Եթե լինեն գաղափարներ, մեծ սիրով պատրաստ եմ դրանք լսել քննարկել։ Վիգեն Սարգսյանը նաև անդրադարձավ այն հարցին, թե ինչու են որոշել, որ քաղաքացիներից պարտադիր կարգով պետք է գանձեն 1000 դրամ։ Սա այն նվազագույն գումարն է, որն անդրաժեշտ է հիմնադրամի գործունեության համար, եթե չհաջողվի այլ գումարներ ներգրավել։ Իդեպ, նվազագույն աշխատավար ստացողների դեպքում գործատուն 1000 դրամի ծախսը կվերցնի իր վրա։ Եվ այդ դեպքում ստացվեց մոտավորապես այս գումարը։ Մենք ելնում ենք նրանից, որ գումարը յուրաքանչյուրանց կարող է իր ցանկության և իր հնարավորությունների համապատասխան ավելացնի, բայց դա կամավոր արդեն սկզբունքով վճարում է։ Եթե մենք վերանայելու լինեինք այս մոտեցումը, ըստ երևույթին մենք 1000-ը կսահմանայինք որպես նվազագույնը, այնուհետև դրա վրա կավելացնեինք այլ լրացուցիչ պարտադիր վճարներ, որը ես չեմ կարծում, որ այժմ արդյունավետ կամ օգտակար կլիներ, մինչև հիմնադրամը չսկսի իր գործունեությունը գոնե և մի քանի տարի աշխատելով ցույց չտա, թե ինչ ուղղությամբ է զարգանում այս գործընթացը։ Ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովում այսօր տեղի ունեցած քննարկման ժամանակ պատգամավոր Խաչատուր Քոքոբելյանը հարց բարձրացրեց, թե ինչու է կառավարությունը որոշել հոգալ միայն 2017 թվականի հունվարի 28-ից հետո զոհված կամ հաշմանդամ դարձած զինծառայողների սոցիալական խնդիրները, չէ՞ որ մենք ունենք քարորյա պատերազմ և ավելի քան 100 զոհ։ Ինչ վերաբերում է քարորյա պատերազմի դասերին և նաև այն զոհվածներին և հաշմանդամներին, որ մենք ունեցել ենք 25 տարիների ընթացքում, ես հատուկ շեշտեցի, որ իհարկե դա հատուկ հոգացության ուղղություն և հարց է, և մենք փորձելու ենք անդրադառնանք նաև այդ խմբերին, և եթե հիմնադրամը հաջողակ լինի նաև հետադարձ հայացքով այս հիմնադրամի միջոցով, առնվազն գոնե նպաստների ավելացման միջոցով առաջիկայում։ Վիգեն Սարգսյանը նաև բացատրեց, թե ինչու են որոշել հենց հունվարի 28-ից հետո ծագող դեպքերի համար սոցիալական աջակցություն ցուցաբերել։ Հունվարի 28-ից հետո ծագող դեպքերի պարագայում արդար է, որ միայն ապագա դեպքերի հանդեպ է, ու մի կողմից ինքը շատ տրամաբանական է, որովհետև ինքը ապահովագրական քաղաքացին է, իսկ ապահովագրությունը չի կարող հետադարձ կիրառում ունենալ, այսինքն դու միշտ ապահովագրում ես ապագայի հնարավոր դեպքերը։ Հարցին, թե արդյոք արդար է 1000 դրամ պահել և 70,000 դրամ ստացող քաղաքացուց և պատգամավորից ու կառավարության անդամից, պաշտպանության նախարարը պատասխանեց. Մեծ հույս ունեմ, որ այդ բարոյական և քրիստոնեական ընկալումը, որում շատ է տրված, նրան շատ է ակնկալվում, գործելու է։ Եթե մենք շարունակենք խոսենք դրա մասին, որ ովքեր որ կորումպացված են, պետք է ավելի շատ ներդրում ունենան այդ ամեն ինչին, մենք շարունակելու ենք պայքարել ոչ թե կոռուպցիայի դեմ, այլ շարունակելու ենք կոռուպցիան կոչել սոցիալական արդարության։ Իմ համար դա ընդունելի չի։ Ես կարծում եմ, որ հասարակությունը պետք է կոռուպցիան վերացնելուն զուգահեռ նվազեցնի ու վերացնի իր ակնկալվածությունը այն մարդկանց փողերից, ում փողերի հանդեպ ինքը չունի վստահություն։ Շատ կարևոր է։ Պատգամավոր Թևան Պողոսյանի հարցադրումն էլ վերաբերում էր այս նախագծի շուրջ ստեղծված շտապողականությանը, արդյոք առանց հանրության շրջանում լայն քննարկումների մտավախություն չունեն, որ այս ծրագիրը կձախողվի, ինչպես պարտադիր կուտակայինի դեպքում։ Թևան Պողոսյանը հիշեցրեց, համաձայն իրավական ակտերի մասին օրենքի նախագիծը պետք է լայն հանրային քննարկման դրվեր։ Ուրեմն, ինչ վերաբերում է լայն հանրային քննարկմանը, ես կարծում եմ, որ և
այս քննարկումը եւ այն քննարկումները, որոնք արդեն ծավալվել են սոցցանցերում եւ այն քննարկումները, որ կլինեն միջև ազգային ժողովի լիակումար նիստում քննարկելը եւ նաեւ առաջինից երկրորդ ընկած ժամանակահատվածում, հենց այն լայն քննարկումներն են, որոնք պետք է լինեն։